Շարունակվում է Մոխրոտի Երազները հեռուստասերիալը։ Հեռուստասերիալի սիրված դերասանները շարունակում են վիդեոներ տեղադրել կադրից դուրս իրենց սոցիալական ցանցերի էջերում։ Այդ վիդեոներից մի քանիսը ներկայացնենք ձեր ուշադրությանը։ Ինձ նայ։ Ովքեր են Աննան, Տորեսը, Իսակը։ Բայց լավն է։ Մենք հիմա գտնվում ենք նկարահանման հրապարակում։ Նկարահանում ենք շապկա։ Wow. Այստեղ նկարվում են երեխեքը։ Հա, այսպես։ Արի։ Խոսի։ Ինչ խոսանք։ Եվ այսուհետ կտեսնեք մեր գեղեցկուհուն։